Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւ խորհրդարանական մեծամասնությունը բնականաբար խիստ մտահոգված է տեղի ունեցողով եւ բնականաբար ցանկանում է, որպեսզի աշխարհում տիրի խաղաղություն, մնացածի մասով արդեն համապատասխան բաները կլինեն, բայց կներեք էլի, հատկապես ընդդիմադիր մեդիայից նման հարցեր լսելը մի քիչ, չգիտեմ, ինչ չեն դատապարտում, ինչ չեն բանում։ Սրանից մի տարի առաջ էր, եթե չեմ սխալվում, որ Ռոբերտ Քոչարյանը բան էր անում, որ Ռոբերտ Քոչարյանը պնդում էր, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է Իրանի հետ ինչ կապի, ռազմական դաշինք կապի որպես այդպիսին։ Այս հարցը ոնց հասկացա, մի տարի առաջ մոտավորապես տալիս էին, ասում էին՝ «Խի Հայաստանը Իրանի հետ ռազմական դաշինք չի կապում», հիմա այդ հարցը վերաձևափոխվել է, թե ինչի Հայաստանի Հանրապետության կառավարությունը չի ցավակցում, Հայաստանի Հանրապետության կառավարությունը բոլոր մեծ, շատ մեծ, իրոք չեք հասկանում ինչ կապ ունի։ Իրոք չեք հասկանում ինչ կապ ունի։ Ասում ենք ռազմավարական դաշինք։ Ժողովուրդ ջան, բայց կներեք, Հայաստանի, հա, այսինքն ամբողջ աշխարհը տենց պատկերացրեք, էլի ամերիկյան ավիանոսեց բանը, ավիակիրները ծովում կանգնած սպասում են Հայաստանի Հանրապետության իշխանությունը հենց դատապարտի, Հայաստանի Հանրապետության իշխանությունը հենց մի բան ասի, միանգամից պտտվելու են հետ։ Գոնե ցավակցել է։ Ինչ, ինչ։ Ալիևը արդեն ցավակցել է։ Ժողովուրդ ջան, բոլոր երկրներն էլ մեր բարեկամ ու հարևան երկր, որը չէ։ Միացյալ Էմիրությունները, տարածաշրջանը, սահմանակից չեն, տարածաշրջանային առումով հարց։ Երկրներն արդեն ցավակցել են։ Ժողովուրդ ջան, ձեր հարցը հասկանում եմ, որ հստակ էր։ Ես է ասում եմ, ձեր լրատվականի քաղաքական առաջնորդ Ռոբերտ Քոչարյանը սրանից մի տարի առաջ, դե երկուսն էլ, նենց եք ասում, ոնց որ տարբեր բևեռների լրատվական է, մեկը TV5-ն է, մեկը H2-ը։ Չէ։ Դե ասում եմ, ձեր ղեկավարը քաղաքական առումով, ձեր լրատվականի քաղաքական ղեկավարը սրանից մի տարի առաջ ասում էր՝ Հայաստանը պետք է Իրանի հետ ռազմական դաշինք կնքի, որպես այդպիսին Հայաստանում իրանական զորքեր տեղակայի, էս տեղակայի, էն տեղակայի։ Հիմա դուք որպես այդ լրատվական քաղաքականությունը, նաև այդ հայտարարությունը առաջ մղած այսպես մարդ, օրինակ, ինչ հետևանքներ կլինեին, եթե ձեր այդ նախորդ գուժածը, այդ ձեր նախորդ ստրատեգիան Հայաստանի Հանրապետությունը իրականացրած։ Ես ձեզ ընդամենը հարց եմ տալիս։ Դե ես ընդամենը պատասխանում եմ։ Ես էլ ասում եմ, ես էլ ասում եմ, Հայաստանի Հանրապետության իշխանությունը զբաղված է Հայաստանի Հանրապետության գործերով, Հայաստանի Հանրապետության իշխանությունը խիստ մտահոգված է տարածաշրջանում տեղի ունեցողով, բայց խնդրում եմ, հարգելի գործընկերներ, մի փորձեք ամբողջ աշխարհում տեղի ունեցողը այնպես ներկայացնել, որ կապված է, կախված է Հայաստանի Հանրապետության իշխանության հայտարարությունից։